շարժակազմերը, որոնք որ շահագործվում են, ընդհանուր առմամբ մեր 100% պլանավորածից 99.9%-ը իրականացվել է։ Հետևապես սա նոր նշաձողն է, սրանից հետո ինչ գնաց սրանից ներքև արդեն պետք է հարցեր առաջացնի։ Շատ լավ։ Էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում նախատեսված պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 351 շարժակազմ։ Պլանային քանակը կատարվել է 100%-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Մետրոպոլիտեն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում գիծ է դուրս բերվել 2920 գնաց, կատարողականը 100%։ Պարոն քաղաքապետ, նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ գործարանային կայարանում կրպակների ապամոնտաժումից հետո շինբարեկարգման վարչության կողմից բարեկարգման աշխատանքները սկսվել են, երևի մոտ 1 ամիս հետո կվերջացնենք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, տոմսային համակարգում արձանագրված վավերացումները բաշխվել են հետևյալ կերպ. տրոլեյբուսներ 107 193, մետրոպոլիտեն 540 044, ավտոբուսներ 2 100 259, ընդամենը 2 747 496։ Տարբերությունը կազմել է 13 981 կամ շուրջ կես տոկոս, բացասական տարբերությունը։ Շնորհակալ եմ, կարծում եմ որոշակիորեն վերահսկողությունը գալիք շաբաթվա ընթացքում պետք է ավելացնենք։ Անցնենք հանձնարարականներին։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությանը, վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական համար 4. Զեկուցել մայրաքաղաքի տարածքում ապօրինի շինությունների շինարարական աշխատանքների կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Ներկայացնել տեղեկատվություն չորրորդ ռիսկայնություն ունեցող ընթացիկ շինարարության փուլում գտնվող շենքերի, շինարարության ընթացքում անհրաժեշտ փոշեկլանիչ ցանցերի կամ օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով իրականացված վարչարարությունների և դրանց հիման վրա կազմված վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների մասին, ձեռնարկել համապատասխան միջոցներ խախտումներ թույլ տվող կառուցապատողների նկատմամբ վերահսկողությունը խստացնելու ուղղությամբ և զեկուցել։